Հարիմես բարեկամներ, ինչպես միշտ նախ փորձենք մեր շրջակա իրողությունը գնահատել հոգևոր տեսանկյունից, չնայած ես ինձ թույլ չեմ տա համարժեք բառերով նկարագրել այսօրվա մեր հոգևոր վիճակը, և այս ամենօրյա աղետալի գաղտնիժումը կարծես թե վերջ չունի, շարունակվում է ընդվորում բոլոր ոլորտներում, և այդ ամեն ինչի հիմքը, այսպես ասենք, մարդ հոգևորի բացակայությունն է, մարդ բանականը, մարդ չհամոլը, նյութապաշտը հաղթեց հոգևոր մարդը, և այդտեղից սկսվում է այդ աղետալի բոլոր երևույթները։ Ամեն դեպքում այս երևույթը մենք խորքային ընկալմամբ չենք կարողանում լիարժեք գնահատել։ Խոսակցությունը կարելի անվերջ շարունակել, բայց էական իհարկե նաև ինչպես դուրս գալ այս իրավիճակից։ Նախ մի բառով գնահատենք, որ նորին գերազանցություն գիտությունը լիովին օկուպացրել է մեր երկիրը, և բոլոր աղետների հիմքում ընկած է հոգևոր մարդու բացակայությունը։ Իհարկե այս վիճակը երկար շարունակվել չի կարող, բայց խնդիրը նա է, երկիրը շուտ կավարտվի, թե այս իշխանությունը, ուրիշ ինչ է պետք, որ այսօրվա մեր կառավարողները հրաժարական տան, միթե բավական չի, այդ խայտառակ պարտությունը, այդ ազգային արժեքների ոչնչացումը, այդ սահմանների հետ կապված, գերիների հետ կապված, ինչպես խոսվեց այս հոգևոր խայտառակ վիճակը, պարզում է, որ բավարար չի, և դա օբյեկտիվորեն բավարար չի, քանի որ այստեղ գործում են նաև այլ խնդիրներ, ամեն դեպքում ինձ թույլ կտա մի քանի բառ ասել այդ մասին։ Եվ այսպես, ինչու է հայը հանդուրժում այսօրվա իրավիճակը։ Ամբողջ խնդիրը կարծում եմ նա է, որ այդ խայտառակ վիճակը, որ այսօր կա, դա ոչ թե հետևանք է ընդամենը, այլ դա նաև նպատակ է, որտև հային ստորացնելով, ոչնչացնելով, հոգևոր ճնշելով, հային չես ըմբոստացնի, հային միշտ ըմբոստացնում է ոգևոր գաղափար, այդ պատմության ընթացքում էլ ապստամբություններ հայ ժողովրդի պատմության ընթացքում եղել են միայն հոգևոր հիմքի վրա, թոդրակեցիններ, Պավլիկյաններ, մեր վերջի շրջանի հեղափոխությունները, մի դեպքում այդ կարծրացած համակարգից դուրս գալը, մի դեպքում այս արդարության վերականգնումը, ինչպես ժողովուրդը միշտ էլ խաբվել է, և այսօր էլ առավել ևս հարկավոր են այնպիսի հզոր մեծ գաղափարներ, որ հերթական հիասթափությունը չլինի։ Համատարած ապականությունը քաղաքական դաշտի չի ներշնչում ոչ մի ոգեղեն երևույթ, հանուն որի ժողովրդի մեջ կարթնանա իր իրական ինքնությունը, իր ապստամբ անհանդուրժող կերպարը, որը միշտ արդարության կողմնակից է։ Եվ այսօր ամենակարևոր խնդիրը ոչ թե պայքարն է կեղծի, ատելի դգետի դեմ, դա ժողովրդին չի կարող ոտք է անել, այլ դրան հակադրել իրոք ոգեղեն, հզոր, պայծառ, լուսավոր գաղափարը, որի դեպքում միայն հայը գտնում էինք իրեն։ Ժողովրդը մաքրվում է, դառնում է մի ընտանիք, իսկ տեսնում ենք այս հոգևոր ճնշման պարագայում, որը էլի ես կարծում եմ այսպես ծրագրված շարունակվում է, ընդհակառակը մենք կորցնում ենք մեր բոլոր որակները, և ինչ է, մնում է ուղղակի փախնել երկրից։ Ինչ որ խոսում ենք շատ մեղմ է ասված, ես զարմանում եմ, այսքան դավաճանություն, այդ մարդիկ, ես չեմ հասկանում, Արարատին երբեք չեն նայել, այդ մարդիկ Կոմիտաս չեն լսել, փոքր ժամանակ գոնե ծնողները հեքիաթ չեն պատմել, Սասունցի Դավթին անծանոթ են, ուղղակի անհավատալի է, մեզնից օտարել է երկինքը, և այստեղ էլի իհարկե իր մեծագույն մեղքը ունի մասնավորապես արվեստը։ Այո, օրինակ սովետական դարաշրջանում, երբ որ այդքան կաղապարներ կային, արգելքներ կային, մարդը հոգևոր էր, քանի որ նույն արվեստում ամեն ինչ պիտի որակով արվեր, դա շատ կարևոր պայման էր, կար հզոր, ցենզուրա, բայց դա վերաբերում էր միայն գաղափարականին, ընդհանրապես այդ գաղափարականի մեջ էլ շատ կարևոր էր մարդկայնությունը, մարդասիրությունը, իսկ այսօրվա ցենզուրան շատ ավելի դաժան է, արա ինչ ուզում ես, միայն թե հանկարծ որակ չստեղծես։ Ես սա ասում եմ
լիովին համոզված։ Ինչքան կարող ենք այս դավադրության զոհը լինել։ Եվ այսօր պիտի արթնանա այ մարդը, արթնանա նրա արժանապատվությունը։ Մենք ուրիշ ճանապարհ չունենք։ Այս քաղաքական դաշտում, այս ինչ ասեմ, այս կիսալուծումների մեջ մեր բոլոր քայլերը էլի տանում են հետ։ Եվ կան, ես վստահեցնում եմ, եւ ես համոզված եմ, որ նոր աշխարհի նոր մարդու, նոր հայի արժեհամակարգի վրա ձևավորված այդ հզոր ուժերը անպայման իհայտ կգան եւ ժողովուրդը կտեսնի իրական այլընտրանքը։ Արվեստի մասին խոսելիս ամենաբարդը նա է, որ մենք մոռացել ենք ինչ է արվեստը։ Արվեստը դա միայն ժամանակակիցն է, որը պիտի այդ մշակութային լոկոմոտիվը առաջ շարժի։ Այսպես ասենք, նույնիսկ իսպանացի հայտնի մի տեսաբան այսպիսի նախադասություն ունի, ասում է, որ ոչ ժամանակակից արվեստ չի լինում։ Եվ անցյալի արժեքները, եթե նրանք հզոր են, ուրեմն նրանք ժամանակակից են։ Իսկ բոլոր ճշմարիտ անցյալի արժեքները նրանք անցյալ չեն դառնում, նրանք կենդանի օրգանիզմներ են, և դա անկավելու համար մարդ ինքը նախ պիտի կենդանի լինի։ Այդ առումով, իհարկե, մենք այսօր այդ դաշտում չենք ապրում, մենք ընդհանրապես անհասկանալի ապրում ենք, թե չենք ապրում։ Եվ այդ հոգևոր դաշտը վերականգնելու հետ կապված, այն ոնց որ մեր հանճարը Չարենցը միասնության իր հզոր պատգամն է ուղղում, այդ միասնության պատգամի հետ նա մի ուրիշ պատգամ էլ ունի, երբ որ ասում է, որ թե ուզում ես ձայնդ լսեն, ժամանակի շունչը դարձիր։ Եթե արվեստը չի խոսում իր ժամանակի հետ, ժամանակը ես թեման նկատի չունեմ, եթե արվեստը մարդուն չի կապում այդ տիեզերական ժամանակի խորհրդ հետ, ինքը դադարում է արվեստ լինել, որտեվ այն նույն անցյալի արվեստի արժեքները բոլորը խոսում են իրենց ժամանակի ոգու մասին, իսկ որն է մեր այսօրվա ոգին։ Եվ էլի այս նույն հիմքի վրա ես չեմ կարող մի ավելորդ անգամ ևս չբարձրաձայնել նոր արվեստի կայացման հզոր պատվերը, համախմբվենք և փորձենք ի վերջո կայացնել վաղվա մշակույթի միավորը, այն միավորը, որը պիտի ունենա այն երկիրը, որտեղ ուզում ենք վաղը ապրել։ Մի բան էլ ես կտամ ավելացնել, այդ ռեզերվը, բազան ապահովելու համար շատ կարևոր է ենթարկվում երիտասարդների ակտիվությունը։ Որպես մի լրացուցիչ պահ նշեմ նաև, որ Մանկավարժական համալսարանում ռեժիսորայի կուրս վարելով այս տարի հերթական կուրսը պիտի փորձում եմ հավաքել, և այդ առումով ես կուզեի, որ այն երիտասարդները, ովքեր ուզում են այ վաղվա ոգու հիմքի վրա փորձել իրենց կայացնել և կայացնել նրանով և այդ դաշտը և երկիրը, նաև ես սպասում եմ գուցե և աշխատանքները զուգահեռ սկսվի նաև այդ ուսումնական հարթության վրա։ Բարեկամներ, ամեն դեպքում վերջին ես անբավարար լինելով չեմ կարող չբարձրաձայնել, չբղավել, որ մեր հաղորդումը ահազանգ է, արթնացմանը ահազանգ, այսպես անհնար է ապրել, և նախ պիտի մենք կարողանանք մեր մեջ արթնացնել մեր քնած իրական ինքնությունը։ Փորձենք արթնանալ, սթափվել, և այս վերջի ապտակը, քաղաքակրթական ապտակը, որ մեզ տրվեց այս անբարո աշխարհի կողմից, մենք պիտի օգտագործենք սթափվելու, արթնանալու, որտեղ այս հսկայական աղետը մենք կարող ենք հակասել միայն մեր ինքնության հիմքի վրա նոր արժեհամակարգային հզոր վերածնունդ ապրելով։ Մենք կամ դատապարտված ենք վերանալ այս ընթացքով, կամ վերածնունդ ապրել, այլ տարբերակ չկա, ընտրությունը յուրաքանչյուրին է։ Սպասում եմ աչքերի մեջ վերածնունդ խորհրդի փայլը գրող երիտասարդության արթնացման առաջին հերթին։ Բարի լույս, ստեպքում բարելույս առավել իմաստավոր։